Կիբերհանցագործություններ, մարդկային տվյալների արտահոսք, համացանցային վտանգավոր ծուղակներ։ Եթե աշխարհի հաքերները մի օր ձևավորեին պետություն, ապա այդ պետությունը կլիներ աշխարհի առաջատար տնտեսություն ունեցողներից մեկը։ Միայն 2021 թվականին ներգրավելով ավելի քան 6 տրիլիոն դոլար գումար։ Ամեն ինչ չէր լինի այնքան ահասարսուռ, եթե բանն ավարտվեր միայն գումարի կորստով։ Պատմությունը բազմաթիվ կիբերաղետներ է ունեցել, որոնցից մի քանիսը նպատակ են ունեցել խլել անգամ մարդկային կյանքեր։ Որոշները սահմանափակվել են բանկոմատներից գողացված քարտերով գումարներ կանխեկացնելով։ Որն է կիբերհանցագործության հիմնական շարժառիթը։ Հենց այս պահին, հենց հիմա դու լսելով սա գուցե հնչեցնես աշխարհում ամենատարածված արտահայտություններից մեկը։ Ես չունեմ տվյալ, որը ինչ-որ մեկին կհետաքրքրի։ Իհարկե, դժվար թե հաքերներին հետաքրքրի քո եւ քո կողակցի սիրային նամակների փոխարինումը, բայց խոսքը միայն այդ տվյալի մասին չէ։ Մեր նախորդ հոլովակում մենք անդրադարձել ենք համացանցի կախվածության խնդիրների ու դրանից բխող տեղեկատվական հոսքերի կառավարման առանձնահատկություններին ու անհրաժեշտությանը։ Այս հոլովակի ընթացքում կանդրադառնանք տեղեկատվական հոսքերի կառավարման մեջ անձնական տվյալների օգտագործման հնարավոր վտանգների մասին։ Տեղեկատվական հոսքերի կառավարման ոլորտում իրականացված ուսումնասիրությունները փաստում են, որ կիբերանվտանգությունն առավել քան երբևէ դարձել է լրջագույն մարտահրավեր մարդկության համար։ Միայն այս տարի կիբերհարձակումների թիվն աշխարհում ավելացել է գրեթե 29%-ով։ Գլոբալ խնդիրը նրանում է, որ ՏՏ-ն մտել է գրեթե բոլոր բնագավառներ ու սերտաճել։ Դրա արդյունքում ունենում ենք իրավիճակներ, երբ կիբերհարձակման արդյունքը պատճառում է մարդկային ու ֆիզիկական վնասներ։ Հոկտեմբերի 4-ին ԱՄՆ-ի ժամանակով 16:00-ին աշխարհում 3.5 միլիարդ մարդ իրենց կյանքում զգացին անսովոր փոփոխություն, որը տևեց շուրջ 6 ժամ։ 6 ժամ Facebook, WhatsApp ու Instagram հարթակները հասանելի չէին ամբողջ աշխարհում։ Դրան զուգակցվել էր Google-ի, YouTube-ի աշխատանքների խափանումները։ TikTok-ը շուրջ 30 րոպե ամբողջովին անհասանելի էր Եվրոպայի գրեթե բոլոր պետություններում։ 2 ժամ անց տարածվեց տեղեկություն, ըստ որի տեղի է ունեցել 1.5 միլիարդ օգտատիրոջ տվյալների արտահոսք։ Իհարկե, դրանից հետո Facebook-ը պնդում էր, որ խնդիրը կապված է եղել միայն ենթակառուցվածքային աշխատանքների խափանումների հետ։ Այդուհանդերձ պարզ է, որ նման թեման եթե անգամ իրականություն լինի, խանդավառությամբ չի հաստատելու Facebook-ի նման ընկերությունը։ Եթե դա այդպես չէ, հարց է առաջանում. ինչով էր պայմանավորված մյուս հարթակների աշխատանքների խափանումը։ Կիբերհանցագործություններ, մարդկային տվյալների արտահոսք, համացանցային վտանգավոր ծուղակներ։ Վերադառնանք այն հարցին, թե ում են պետք ձեր տվյալները, ինչու են դրանք առհասարակ գողանում։ Մի պահ պատկերացրեք ձեզ։ Ձեր կյանքի ընթացքում ունեք գիրք, որտեղ ամենայն մանրամասնությամբ գրում եք ձեր յուրաքանչյուր քայլերի, հոբբիի, զբաղվածության, նախասիրությունների, հակառակ սեռի հանդեպ ունեցած առանձնահատուկ ճաշակի, հուզականության, վախերի, չդուրեկան թեմաների, ինչպես նաև կոնկրետ գործողությունների, դավաճանության, խոսակցությունների, որոնումների, նկարների ու տեսանյութերի մասին։ Հնարավոր է արդյոք այս ամենը գրի առնել։ Իհարկե ոչ։ Այսօր համացանցում կան բազմաթիվ մասնագիտական վերլուծություններ, ըստ որոնց մեր գործողությունների վրա ազդեցություն է ունենում նաև մեր ենթագիտակցությունը։ Մյուս կողմից մեր առօրյայում գուցե անենք գործողություններ, որոնք կարծես թե լինեն ենթագիտակցության որոշակի ազդակներ։ Դիցուկ մի քանի վայրկյան ֆիքսվենք կանաչ վերնաշապիկի վրա ու անցնենք առաջ։ Բայց ենթագիտակցական մակարդակում այդ իրադարձությունը լինի ապագայում գիտակցված գործողության հիմք։ Ավելի պարզ խոսենք, այդ կանաչ վերնաշապիկը, որի վրա դուք ֆիքսվել եք, անցյալում հավանաբար տեսել եք ինչ-որ մեկի,
մոդելի, դերասանի կամ հարևանի հագին։ Չեք հասկացել, որ դա ձեզ դուր է գալիս, բայց ենթագիտակցությունը դա հասկացել է ու ապագայում դուք գնում եք այդ կանաչ վերնաշապիկը։ Ամեն ինչ նույն սկզբունքով է աշխատում նաև թվային աշխարհում, որովհետև սպառողը նույն մարդն է, բայց կա մի տարբերություն։ Այստեղ ամեն ինչ ֆիքսվում է։ Մեզանից յուրաքանչյուրը կարող է բացել իր սմարթֆոնում նայել, թե որքան ժամանակ է ծախսում սոցիալական ցանցերում կամ գլոբալ համացանցում։ Այդքան ժամանակ իրականացված գործողությունների շղթան ֆիքսվում է, ինչի համար առանձնապես ոչ մեծ բաների, ինչպես փորձում են համոզել խոշոր սոցիալական ցանցերի հիմնադիրները, մեզ համար լավ հարմար միջավայր ստեղծելու կամ բիզնեսներին ավելի լավ գովազդային գործիքներով ապահովելու համար։ Այսպիսով ալգորիթմներն ու արհեստական բանականությունը պետք է սնվի դատայով, որպեսզի պայմանական Facebook-ի առաջին էջը բացելուն պես մեզ առաջարկի այնպիսի կոնտենտ, որը մեզ հարմար է։ Իսկ նմանատիպ միջավայր ապահովելու համար պետք է հասկանալ ով է այդ օգտատերը։ Բայց որ ամենակարևորն է, ինչ տեսակի կոնտենտ է սպառում, ինչ է սիրում, ինչը ոչ, ում է հավանում, ուր է հաճախում, ում հետ է ամեն օր շփվում եւ նմանատիպ մի շարք հարցերի պատասխաններ։ Այս ամենը մեր յուրաքանչյուր քայլ ֆիքսվում է մեր պայմանական անհատական մատյաններով։ Մեզանից յուրաքանչյուրն ունի իր սեփական գիրքը թվային աշխարհում։ Ամեն գործողություն, այդ թվում նաև ենթագիտակցական գործողություն ֆիքսվում է։ Նախորդ կանաչ վերնաշապիկի օրինակը պրոյեկտենք թվային աշխարհում։ Տիրապետելով ենթագիտակցության մեջ ձևավորվող տեղեկատվական հոսքերին, հնարավոր է կանխատեսումներ անել նաև ապագա գործողությունների վերաբերյալ։ Այլ կերպ ասած, շատ հարցերում ալգորիթմներն ու արհեստական բանականությունները մեր մասին ավելի շատ բան գիտեն, քան մենք ինքներս մեր։ Միջին վիճակագրական սուպերմարկետի CRM համակարգն ավելի լավ կարող է խնայել մեր ընտանեկան բյուջեն, քան մենք, որովհետև նա գիտի, թե քանի օրը մեկ ենք մենք գնում 1000 դրամ ավելի թանկ արժողությամբ իր ու մեկ տարվա կտրվածքով որքան կարող էինք խնայել, եթե գնեինք 700 դրամանոց ապրանքը։ Օրինակները շատ են։ Մեզ թվում է, թե մեր գաղտնիքների մասին գիտենք միայն մենք։ Իրականում դա միայն մեզ թվում է։ Հենց Big Data-ի ճշգրիտ վերլուծությունների ու տեղեկատվական հոսքերի կառավարման արդյունքում հնարավոր է փոխել ոչ միայն անհատների, այլ նաև ժողովուրդների, հետագայում արդեն պետությունների զարգացման ուղղություններն ու գիտակցությունը։ Հենց Big Data-ի ճշգրիտ վերլուծությունները կարող են բերել ընտրական պրոցեսների փոփոխման, ինչու՞ չէ նաև պետականության կործանմանը։ Պատմությունը վաղուց առերեսվել է նմանատիպ դրվագների, երբ տեղեկատվական հոսքերի ճիշտ կառավարման արդյունքում հրահրվել են քաղաքացիական պատերազմներ ու հեղափոխություններ։ Ահա այս տվյալներն են վաճառվում Darknet-ում։ Ահա այս տվյալներն են գողացվում ու գուցե նաև հայտնվում թշնամի պետությունների ձեռքում։ Ինչպես կօգտագործի թշնամին այն։ Պատկերացնենք իրավիճակ, երբ հարևան Թուրքիան գնել է հայաստանյան տվյալները։ Հարց է առաջանում. Ինչն է խանգարում գնված տվյալների հիման վրա կատարել գիտական հետազոտություններ, ֆիքսել վարքագծային առանձնահատկություններն ու տեղեկատվական հոսքերի ճիշտ կառավարման արդյունքում ներարկել մարդու ընկալմանը հարազատ, բայց սեփական շահերը սպասարկող հոսքեր, յուրաքանչյուր անհատի վրա գաղափարորեն ներազդելու համար ապահովել ցանկալի տեղեկատվական ամպերով։ Այս ամենը նորություն չէ։ Սա տեխնոլոգիա է, որը կիրառվում է մեր վրա։ Մենք անզգույշ ենք մեր մասին հոսքերի կառավարման, տեղեկատվական հիգիենայի առումով։ Մենք երբևէ չենք բացում ու կարդում այն հավելվածների անվտանգության ու գաղտնիության քաղաքականությունները, որոնց ակտիվ թույլատրում ենք օգտագործել մեր անձնական տվյալները։ Մենք չգիտենք ինչի տակ ենք ստորագրում թվային աշխարհում գործողություն կատարելիս։ Մենք բացում ենք ցանկացած հղում, առանց խորանալու տվյալ հղման ծագումնաբանության մեջ ու այդպիսով ամուր խաղաքարտեր տրամադրում այն սուբյեկտներին, ովքեր մի օր տիրապետելով դրանց գուցե փորձեն ձևավորել մեր շուրջը սեփական տեղեկատվական ամպերը։ Պաշտպանված ու գիտակից եղեք։ Սովորեք կառավարել ձեր տեղեկատվական հոսքերը։ Իսկ մենք կհանդիպենք շուտով։